Առցանց առավոտի ուղիղ եթերում դեմ առ դեմն է, բարև ձեզ։ Ֆիչ միջազգային վարկանշային կազմակերպության գնահատմամբ, եթե առաջիկայում տեղի ունենա ճգնաժամի երկրորդ ալիք, ապա Հայաստանի տնտեսությունում ցնցումները շատ ավելի մեծ կլինեն։ Հայաստանը այժմ ավելի զգայուն է արտաքին շոկերի հանդեպ, քան 2008 թվականին արտաքին եւ պետական պարտքերի ավելացման պատճառով, ասված է կազմակերպության եզրակացության մեջ։ Ինչպես գիտենք, ճգնաժամից հետո կառավարությունը ստիպված եղավ մեծ թվով վարկեր վերցնել, ինչի արդյունքում Հայաստանի արտաքին պարտքը շեշտակիորեն աճեց։ Եվ եթե 2008 թվականին ՀՆԱ-ի հետ հարաբերակցությամբ այն կազմում էր շուրջ 16%, ապա ներկայումս արդեն մոտենում է 40%-ի սահմանագծին։ Այդուամենայնիվ կառավարությունից հավաստիացնում են, որ Հայաստանի արտաքին պարտքը կառավարելի է եւ վարկերի սպասարկման գծով մենք որևէ խնդիր չունենք։ Ավելին, կառավարությունը մտադիր է առաջիկայում նորից վարկեր վերցնել։ Որքանով է նման քաղաքականությունը ոչ ռիսկային Հայաստանի համար եւ մինչ այդ վերցված վարկային միջոցները որքանով են արդյունավետ տնօրինվել այս եւ Հայաստանի տնտեսական քաղաքականության այլ մարտահրավերների շուրջ այսօր դեմ առ դեմի տաղավարով զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության ֆինանսների փոխնախարար պարոն Վարդան Արամյանի եւ Հայաստանի ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ ԲՀԿ խմբակցության падգամավոր պարոն Միքայել Մելքումյանի հետ։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալություն մեր հրավերքը ընդունելու համար։ Մեր հյուրերին, ինչպես միշտ, կարող եք ձեզ ուզող հարցերը ուղղել Facebook-ի, Twitter-ի եւ Skype-ի միջոցով։ Պարոն Արամյան, խորը տնտեսագիտական գիտելիքներ չունեցող շարքային քաղաքացու համար մի տեսակ դժվար ըմբռնելի է կառավարության վարած քաղաքականության տրամաբանությունը։ Մի կողմից դուք ասում եք, որ մենք ունենք տնտեսական աճ, որ խնդիր չունենք արտաքին պարտքը, ուրեմն վարկերը սպասարկելու եւ պարտքը կառավարելի է, սակայն մյուս կողմից կառավարությունը պատրաստվում է առաջիկայում նոր վարկեր վերցնել։ Կխնդրեի բացատրեիք ինչու, որն է նպատակը։ Այո, նախ երկու մոտեցումից ես ասեմ, միջազգային փորձ։ Աշխարհում չեք կարող գտնել մեկ զարգացող երկիր, որը որ ձգտում է ավելի ունենալ բարձր տնտեսական աճ եւ դրա համար ռեսուրս, եթե ինքը չունի ռեսուրսներ, նա պետք է ռեսուրսները ներգրավի։ Եվ ժամանակի ընթացքում նույնիսկ այն զարգացած երկրները, որոնք առ այսօր ունեն պարտք, եթե նայեք ամբողջ դինամիկա, 100 տարվա, 200 տարվա պատմություն է, որ անընդհատ պարտքեր են վերցրել։ Այսինքն այստեղ իրականում պարտք վերցնելու հետ կապված վտանգ կամ խնդրահարույց խնդիր չկա։ Խնդիրը նրանում է, թե դու ինչպես ես այդ պարտքը վերցնում եւ արդյոք տնտեսության մեջ ստեղծվում են ավելացված արժեք, այսինքն տնտեսությունդ աճում է։ Եթե դա այդպես է, դա նշանակում է, որ դու կարող ես ապագայում առանց խնդիրներ ունենալու հետ վերադարձնես այդ գումարը։ Դա է նշանակում նաեւ այն բոլոր վերլուծությունները։ Հիմա պարզ մարդու համար դա ինչ է նշանակում։ Տեսեք, մենք պատկերացնենք մեկ մարդու փոխհարություն ենք տալի։ Ակնհայտ է, որ եթե այս անհատը ստեղծում է այսօրվա դրությամբ 2 աթոռ 2 սեղան, որը որ պետք է վաճառի, եւ մյուսը ստեղծում է 10 աթոռ 10 սեղան, բնականաբար ես գումարը կտամ 10 աթոռ 10 սեղան ստեղծողին եւ դա շատ ավելի հեշտությամբ հետ կվերադարձնի։ Այսինքն չափը կապված է թե դու քո հնարավորությունն ինչպեսին է։ Բայց քանի որ ես գումարը տալիս եմ ոչ թե 1 տարվա համար, այլ 10, 20 մեր արտաքին պարտավորվածության մեջ կան պարտքեր, որ մենք հետ ենք վերադարձնում ընդհանուր մինչև 45 թվականը, դա նշանակում է, որ պետք է նայենք, թե այդ մարդը ինչպես է բարձրացնում իր արտադրողականությունը։ Այսինքն եթե տվյալ անձը սեղան եւ աթոռ ստեղծում եմ մյուս տարի 2-ի փոխարեն 3, մյուս տարի 4, միայն ես խնդիր չունեմ, ես կարող եմ նրան պարտք տալ։ Եվ որ պարտքը վերցնելով էլ այդ մարդը կգնի նոր սարքավորումներ, նոր միջոցներ եւ կընդլայնի արտադրությունը։ Սա է պարտք վերցնելու գաղափարախոսությունը։ Այսինքն, եթե մենք ցանկանում ենք, տեսեք, մենք խոսում ենք ենթադրենք մեր ենթակառուցվածքների մասին, ինչ է կարծում, մեր տնտեսվարող սուբյեկտը շատ ավելի բարձր արտադրողականություն կունենա ու ավելի քիչ ծախսեր կունենա, երբ որ ինքը իր ապրանքը տեղափոխում է մեկ ճանապարհով, որի միջին արագությունը 50 կմ/ժ է, եւ երկրորդ տարբերակը, երբ որ տեղափոխում է մեկ ճանապարհով, որի արագությունը 100 կմ/ժ է։ Բնականաբար դա ավելի քիչ ռիսկային է ու ավելի քիչ ծախսատար տնտեսվարողի համար։ Սա է պարտք վերցնելու եւ ներդնելու հիմնական գաղափարությունը։ Եվ այն ինչ որ մենք ասում ենք ուշադրություն ենք դարձնում նաեւ տնտեսական աճին, որը եկամուտ է ստեղծում նաև բյուջեի համար եւ այդ եկամուտը ստեղծելով մենք կարողանում ենք սպասարկել։ Իսկ այն որ մենք ապագա տարիներին պետք է պարտքեր վերցնենք, դա միանշանակ է։ Եթե իրականում մենք ցանկանում ենք ունենալ տնտեսական աճ, Հայաստանի Հանրապետությունը փոքր երկիր է։ Մենք չենք կարող ռեսուրս անընդհատ ենթայինք նավթ արդյունահանել եւ գումար վաճառենք։ Բայց պարոն
Պարոն Արամյան, մինչև ճգնաժամը կարծեք թե մեծ պարտքեր չէինք, վարկեր չէինք վերցնում, բայց երկնիշ տնտեսական աճ ունեինք։ Այո, հիմա դուք եթե նայեք այդ երկնիշ տնտեսական աճը, դա հենց մի հատ խնդիր էր, որ մենք ունեցանք 2009 թվականի ճգնաժամի արդյունքում, այսինքն 2000 թվականին, տեսեք, մեր շինարարության տեսակարգը 10% է եղել։ 2008 թվականին 25%, 25% ավելացված արժեքի մեջ, ավել 25%։ Անվանական ցուցանիշներով 925 միլիարդ դրամ 2008 թվականի վերջին։ Շինարարությունը մի ճյուղ է, որը որ անմիջապես արձագանքում է պահանջարկին, այսինքն փողին։ Տեսնում են շինարարը, մարդիկ փող ունեն, ցանկանում են գնել, ենթայինք առանձնատներ կամ չեմ անում բնակարաններ, սկսում է շինարարությունը ընդլայնվել։ Այդ գումարի մեծ մասը ստեղծում էր ոչ թե Հայաստանությունում, տնտեսությունում, այլ դուրսը, տրանսֆերտներն էին դրանք։ Հենց դա է միակ խնդիրը եղավ, որ անընդհատ այդ փողերը երբ որ եկան, եւ մենք ունենք նաեւ վերլուծություն, այդ ասած իմ գործընկերը շատ լավ կհասկանա իրական փոխարժեքը արժևորում է եւ ինչ էր դա նշանակում, որոնք են այն գործոնները, որոնք ազդում են։ Մենք տեսնենք, որ բավականին մեծ էր այդտեղ տրանսֆերտների դերակատարությունը։ Հիմա ներկայիս աճի մեջ այդ ձեր ասած ավելի հիմնավոր է այդ աճը եւ արդյոք միանշանակ դուք նայեք կառուցվածքով, տեսեք։ Ես ուզում եի ավարտել իմ խոսքը ու դրա համար միջազգային պրակտիկայում գոյություն ունի Բալասա Սամուելսոն էֆեկտը, ես հիմա կբացատրեմ ժողովրդին դա ինչ է նշանակում։ Ժամանակին տեսեք, երբ որ փոխարժեքը արժևորվում է, դա նշանակում է մարդկանց եկամուտների ավելի արագ աճ, քան թե զարգացող երկրներում։ Զուգամիտման process է գնում։ Բալասա Սամուելսոնը դեռևս 50-ական թվականներին երկու հիասքանչ պրոֆեսորներ դուրս եկան, որ մի գաղափարախոսության վրա, ու երբ փոխարժեքը արժևորվում է, դա այդքան վախենալու չէ, որովհետև եթե նա ընկած է տնտեսական արտադրողականության աճի վրա, դա չեք կարող միանգամից, այսինքն վարկյանական կորցնեք, այսինքն այսպես, հա։ Իսկ այն ինչ որ եթե ընկած է կապիտալ հոսքերի վրա, երբ որ կապիտալ հոսքը կտրուկ դատարում է, կոնկրետ տրանսֆերտը, դա կարող է քեզ մոտ խնդիրներ առաջանալ։ Եվ դա եղավ հեն ինչ որ 2009 թվականին։ Հակառակ պարագայում մենք տեսեք 14.1% տնտեսական անկումից 10.5%-ային կետը բաժանել կապիտալ շինարարությանը։ Մենք ունեցել ենք 42% անկում կապիտալ շինարարության։ Իսկ դա մի ճյուղ էր, որը ստանվում էր տրանսֆերտներով, պահանջարկով, փողով։ Հիմա ավարտեմ խոսքս եւ կփոխանցեմ իմ գործընկերոջը։ Հիմա տեսնենք ինչ էր լինում։ Ու 2000 թվականից այս կողմ, եթե օրինակ արդյունաբերությունը 2000 թվականին, ասենք, ուներ մինչև 18% կշիռ կամ գյուղատնտեսությունը 20%, այս կապիտալ շինարարությունը խժռեց, ռեսուրսներ քաշեց այն։ Մարդիկ, որ փոխանակ ենթադրենք իրենց արդյունաբերությունը ընդլայնեն, փակում են արդյունաբերությունը, գնում են շենք են, հող են վերցնում, շենք են սարքում, վաճառում են։ Հիմա իրավիճակը մի փոքր այլ է, փոխվում է, եւ նշանակում է տնտեսության դիմադրողականությունը բարձրանում է։ Ինչ է դա նշանակում, որ մեր ստեղծված արդեն տնտեսական աճի մեջ կամ ավելացված արժեքում, եթե 2008 թվականին ասենք արդյունաբերության կշիռը 13.3% էր, հիմա 16.3%, այսինքն աճել է։ Նույնը ենթադրենք գյուղատնտեսության ոլորտում, եթե ժամանակին 16.2% էր, հիմա 20.3% է, հա, նորից աճել է։ Այսինքն այս ճյուղերը ունեցել են աճ, իսկ կապիտալ շինարարությունը, որը համեմատաբար ավելի այսպես քիչ արտադրողական ճյուղ է, դա ունեցել է անկում։ Արտադրողական ես գիտեք ինչ առումով եմ ասում, որովհետև դա այսպես ասած ոչ արտահանել է, դա տերմինոլոգիա է, որովհետև դու չես կարող դա այդ շինարարությունը ամբողջ աշխարհում վաճառես, դա ներքին տնտեսությունում ես կարող վաճառես։ Պարզեն շնորհակալություն, համեցեք իհարկե։ Ես համբերատար լսեցի, շատ ճիշտ է, շատ լավ մտքեր կային, իհարկե լավ է։ Հիմա անցնենք մի քանի, այսպես ասած, փոքրիկ կետերի, որի շուրջը կառուցեցինք, եւ ես ուրախ եմ, որ այդ պետական պարտքը բնականորեն ինքը չեմ ասում հետին պլանավորվեց, բայց հաստատ դա հետևանք է։ Հիմա խոսենք արտադրողականության, շինարարության եւ արդյունաբերության մասին։ Նախ արտադրողականության մասին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական վիճակագրական տվյալներով արդյունաբերության ոլորտում աշխատում է 80,000 մարդ շուրջ։ Շատ ճիշտ նշեց 16%, եթե անցյալ տարվա տվյալներով 16 չէր, ավելի քիչ էր, արդյունաբերությունը ընդունենք 15%-ի սահմաններում համախառն ներքին արդյունքի, եթե թիվը բաժանենք 80,000-ի վրա, տեսնենք մեկ աշխատողի հաշվով, ընդ որում այդ 80,000-ը բոլորը արտադրության մեջ չեն աշխատում, մի մասը այլ ոլորտների սպաս եւ այլն, տեսնենք, որ մեկ աշխատողի հաշվով մոտավորապես միջին թիվը տատանվում է 2000-ից 2200 դոլարի սահմաններում արտադրողականությունը։ Սա շատ ցածր ցուցանիշ է, ահավոր ցածր։ Եթե նույնիսկ մենք կատարենք արդյունաբերության կառուցվածքային վերլուծություն, ասենք թե որ ճյուղերն են,
ավելի ակտիվ ճյուղերն են, էքսպորտատար ճյուղերն են, հանքարդյունաբերությունն է, թե ինչն է կտեսնենք, որ այստեղ է լուրջ բաներ կա եւ ոչ իօգուտ, ուրեմն զարգացող արդյունաբերություն այդպիսի արտադրողականություն չի ունենում։ Ընդ որում, եթե մենք վերցնենք հիմնական արտադրական ֆոնդերի որակական կազմը արդյունաբերության ոլորտում եւ տեսնենք թե դրանք որ տարիներից, սննդի արդյունաբերությունը հանելով, որտեղ որ նոր հոսքագծեր վերամշակող, հյութերի արտադրություն, չգիտեմ, պահածոների եւ այլն, իսկապես վերամշակող ծանր արդյունաբերության ոլորտում մենք լուրջ խնդիրներ ունենք տեխնիկական հագեցվածության, որը պետք է հիմք հանդիսանա այս աշխատանքի արտադրողականության աճի համար։ Սա մեկ։ Եթե գյուղատնտեսության մեջ աշխատանքի արտադրողականության մասին խոսենք, նորից դուք կվերցնեք համախառն ներքին արդյունքի նշված տոկոսը, ասենք 20% կամ 20 դու բաժանենք գյուղատնտեսության ոլորտում աշխատող գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվածների վրա, կտեսնեք, որ ահա որ ես չեմ ուզում այդ թվերը ասեմ։ Մի քանի $100 ուրեմն կտրվածքով թիվ է դա ամսական կտրվածքով։ Այսինքն արձանագրում ենք մեկ բան, որ աշխատանքի արտադրողականության մակարդակը այսօր զարգացման միտում ունեցող ուրեմն տնտեսությանը ներհատուկ մակարդակ չի ապա 1։ Երկրորդ, իսկ ինչով եք դուք դա պայմանավորում։ Պայմանավորում նրանով, որ ուրեմն արդիականացման նոր ուրեմն ներդրումային խոշորացավալ ներդրումներ այս ոլորտներում չեն իրականացվում բացառությամբ, ընդունենք եթե Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատում մեծ աղացներ են դրվում, ուրեմն այդ ոլորտը յուրահատուկ ոլորտ է, կարող եմ ես մանրակրկիտ խոսեմ, թե ինչքանի միլիոն տոննա հանքանյութ են կար եւ այլն։ Եթե խոսում ենք, ասենք նորից նշեցի, սննդի արդյունաբերության ճյուղերի մասին, հյութերի արտադրություն, պահածոներ, չգիտեմ, եւ այլն, այդտեղ էլ, դրանք փոքրացավ, խոշոր ներդրումներ այդտեղ չկան, խոշորացավալ։ Այսինքն, եւ իհարկե, այստեղ կարելի է անդրադառնալ արտահանման ուղղված արդյունաբերական քաղաքականության հայեցակարգի մասին, որտեղ նշված են 11-12 ոլորտները, չեմ ուզում այս պահին անդրադառնամ, բայց պետք է ասել, որ այստեղ ես նույնպես այսօրվա թեմային երևի շատ երկար խոսենք, խնդիրներ կա, որոնց մասին հետագայում կասեմ։ Ինչ վերաբերում է շինարարությանն, ուրեմն 2001-2 թվականից մինչև 2008 թվականը իսկապես շինարարության բուռն աճ է տեղի ունեցել եւ պետությունը վարել է ակտիվ այն ժամանակվա կառավարությունը վարել է ակտիվ նախաձեռնողական, տենց ասենք, ընդլայնող քաղաքականություն իրականացնելով նաեւ խոշորացավալ պրոյեկտներ, ոնց որ Գլխավոր պողոտան, Հյուսիսային պողոտան, Կասկադի շինարարություն, ասենք ինքը այսպես երաշխավոր է հանդիսացել եւ ցույց է տվել տարեցտարի, որ շինարարության մեջ գումարներ ներդնել է, խոսքը երկրորդային շուկայի մասին չէ, պրոյեկտների մեջ շինարարական, ինքը եւ շահավետ է, ասինքն դինամիկ անձայն աչքով տարեցտարի աճ է ապահովում եւ ներգրավել է եւ այն գումարների իմ գործընկերը ճիշտ նշեց, որ դրա նաեւ տրանսֆերտների, բայց փոքր տրանսֆերտների հաշվին չի եղել դա, չի եղել 100, 200, $500 ուղարկողների հաշվին, այլ եղել է խոշոր պրոյեկտներ իրականացնողների հաշվին, հեսա ես քիչ հետո էլի արդյունաբերության մասով դա կասեմ, ներողություն, եւ այն փողերը, որ եկել են Հայաստանի շինարարության մեջ, չէին գնալու Հայաստանի այլ ոլորտներ։ Դրանք նպատակային հենց եկել են, այսինքն շինարարությունը չի զարգացել ի հաշիվ այլ ոլորտների չզարգացման կամ թերզարգացման։ Իհարկե, մասնակիորեն կարող ենք նշել, որ այսինքն եթե փողը բան չանում, ինչ որ մի մասը կգնար, բայց դա չէր տալու, այսինքն ինքը բնականորեն շինարարությունը եղել է շահավետ եւ ես գտնում եմ, որ շինարարության հետ միասին դուք տեսեք մենք բանի քարերի տեղական շինանյութերի արտադրություն ենք, ցեմենտի արտադրություն ենք, բնական քարանյութեր ունենք, շինարարության ի վերջո թանկությունը, որ եկավ, տեսեք ես թվեր ասեմ ձեզ, 2003 թվականի մի տոննա ցեմենտ արժեր 18000, 2004-ին 24000 դրամ, այսօր արժի 45-ից 50000 դրամ, 2003-4 թվականների մի տոննա արմատուրան արժեր ընդամենը $350-400, հետո աճեց ընդհանուր մինչև 1800, այսինքն այս ոլորտը թանկացավ եւ այս ոլորտը հագեցավ ինչ որ բանի հաշվին, իհարկե նաեւ պահանջարկը դա ամբողջ աշխարհի process է, բայց այդ փուլում 2002-ից 8 այլընտրանք չկար, տենց չէր որ կային լուրջ այլընտրանքներ եւ սա չզարգացավ ի հաշիվ նրա։ Երևի թե միշտ էլ կարող է լինել այլընտրանք, եթե պետությունը համապատասխան ռազմավարություն մշակի այդ ոլորտը։ Դե թող հիմա էլ մշակվեն, ասինքն շինարարության մեջ գումարների ներդնումը ի հաշիվ չէր միշտ։ Շատ լավ, վերադառնալով ոչ, ներողություն, որպես ամբողջական լինի։ Համեցեք։ Ուրեմն ինչ վերաբերում է արդյունաբերությանը, 2002-3-4 թվականները համընկնում են ստրատեգիական բնույթի, ռազմավարական բնույթի խոշոր եւ միջին ձեռնարկությունների մասնավորեցման գործընթացի հետ։ Մասնավորեցում դա նշանակում է, որ ներդրումների ներգրավում։ Խոշոր, այդտեղ եթե դուք հարցադրում անեք, ասեք թե ինչի ասենք թե այնպիսի ռազմավարական ձեռնարկություններ, ոնց որ ասենք թե նույն Քաջարյանի կոմբինատն է, Ագարակն է, Ղափանի լեռնահարստացման ձեռնարկությունն է, Սապֆիրն է, ասենք Ստրոմ մաշինան է, Գյումրիի,
ավտոգեմ մաշնա Վանաձորի, ասինքն Հայաստանը այդ որ հիմա տեսեք դադարել է այդ խոսակցությունը, ասինքն Հայ Էլեկտրոյի նման ձեռնարկություն, որը ունեցել է 12000 բանվոր եւ 330000 քառակուսի մետր արտադրական մակերես ուներ, այսօր փաստորեն ինքը մեռած դինոզավր է ըստ էության, մենակ նրա ճուգունի հատակները եթե մենք հանենք գնահատենք միլիոնավոր դոլարներ։ Այ Հայաստանը չկարողացավ, չէի ասի փրկել, որտեղ բաներ կար, որ ինքը պետքա գնար, բայց մենք չկարողացանք Հայաստանի արդյունաբերության մի շարք լոկոմոտիվ ձեռնարկություններում, որտեղ կարելի է տեխնոլոգիական ցիկլ ապահովել հաջորդական, ասենք ալմազ գործարան, ստրոմ մաշինա, հարակից ճյուղեր, որոնք կոոպերացված, կարողանանք այդ ցիկլերը ապահովել, նույնը տեքստիլ արդյունաբերության մեջ, արդյունաբերության գերակա ճյուղերի համար տեքստիլ արդյունաբերությունը կա։ Այս ոլորտներում կարելի է երկար խոսել, տեսնել թե ինչ նպատակային քայլեր կարող էր անել կառավարությունը։ Ինչ կարող էր անել, չի արվել, արդեն դա փաստ է, հիմա լավ կլինի խոսենք թե ինչ կարող է անել առաջիկայում։ Ինչ է արել։ Համեցեք, խնդրեմ համառոտ ինչ է արել եւ երկու կարևոր նկատառում, նախ ճիշտ նշեցին, կարդողականությունը կարևոր է, եթե ուշադրությամբ մենք նայենք մեր բոլոր քաղաքականությունը ու նաեւ հենց արդյունաբերության մասով, հա, արտադրողականություն ու նաև ժողովրդին ասեմ ինչ է դա նշանակում, երբ որ ես այսօր արտադրում եմ ենթադրենք 4 հատ աթոռ 4 հատ սեղան, վաղը մյուս օր արտադրում եմ 5 հատ աթոռ 5 հատ սեղան, դա նշանակում է ունեմ արտադրողականության աճ։ Նույն ձև, այսինքն հիմա այդ ցուցանիշը եթե նայում ենք 2008 թվականից այս կողմ, այսինքն 2009 երբ որ այդ ճգնաժամը եղավ, մեզ մոտ կա ռեալ արտադրողականության աճ եւ նորից եմ ասում, պետք չէ, մենք չենք կարող ասել, գիտեք, որ եթե մենք ենթադրենք այսօր արտադրողականության աճը արտադրողականության այդ մակարդակի վրա է, դա ահավոր կատաստրոֆիկ է։ Այդ կատաստրոֆիկ կլինի, երբ որ արտադրողականությունը գնալով նվազի։ Մենք անում ենք քաղաքականություն, որպեսզի արտադրողականությունը գնալով աճի։ Այսինքն մենք ասում ենք, գիտեք, տնտեսագետ պետք չի լինել, պետք է լինել լավ տնտեսագետ։ Ու անընդհատ դու պետք է ավելի ուժեղանաս, որպեսզի կարողանաս դիմականես մրցակցությանը։ Մեր գործողությունները 2008 թվականից այս կողմ դա վկայում են, որ եթե դա այդպես չլիներ, նշանակում արդյունաբերությունը չէր ունենա ինքը նաև ընդհանուր ստեղծող արժեքի մեջ իր կշռի աճ։ Եվ երկրորդը ասեմ, հենց գիտեք, բարձ մի հատ հարց է առաջանում, ինչի համար է արտադրությունը արդյունաբերությունը աճում կամ մյուսները։ Իրականում, տեսեք, սպառողները ու տնտեսվարողները ինչ որ խթաններին են ազդարում, ասենք դուք եթե սպառում եք անում, դուք փորձում եք լավագույն որակյալ ծառայություն վերցնեք նվազագույն գնով, դա է ձեր խթանը, որպեսզի բավարարություն ստանաք։ Տնտեսվարողը նայում է շահութաբերությանը, այսինքն քիչ ռեսուրսով առավելագույն շահույթ։ Հիմա ակնհայտ է, ես օրինակ այն մտքի հետ համամիջ եմ, որ չէ դա այդպես էր եւ նա չի խժռել կոնկրետ կապիտալ շինարարությունը մնացած ճյուղերից, համամիջ եմ ինչի համար, որովհետեւ իրականում նայում էր ցանկացած տնտեսվարող, որ ինչն է ավելի շահ է, բայց գնա ենթադրենք արդյունաբերություն անի, որտեղ որ ենթային խնդիրներ առաջան, թե կապիտալ շինարարություն անի, որտեղ պահանջարկի բում էր, չգիտեմ, գները ահավոր աճում են, ես ավելին ասեմ, հասարակությունը խնայողության միջոց էր որպես այդպես ընտրում բնական գնելով։ Իսկ բնականը, գիտեք, դա պրոբլեմատիկը ինչու՞մն է, որովհետև այսօր ես շենքը որ կառուցում եմ վաղը, դա չի մասնակցում իմ տնտեսության ստեղծմանը։ Այսօր ես եթե անում, հիմա նայեք, տեսեք մի հատ կապիտալ շինարարության կառուցվածքին։ Բնական շինարարությունը մի ժամանակ որ 60-ից 70% էր, այսօր ընդամենը 25% է։ Այսինքն մնացած կապիտալ շինարարությունը գնում արտադրողական ճյուղերին։ Ես ճանապարհ եմ սարքում, որպեսզի տնտեսվարող սուբյեկտը ավելի քիչ ծախսերով կարողանա բեռը տեղափոխի։ Կամ գյուղացին, ինչպես հասկանում եմ, ավելի շատ այսօր կառավարությունը այնպիսի ոլորտներում է փորձում ներդրումներ անել, որոնք հեռանկարային եւ շարունակական զարգացում են ապահովում։ Ու խթանել լինի, ու տեսեք ինչի համար, որովհետեւ վաղը մյուս օրը այն ազդակների մասին, որ ասեցիք, եթե դրսից գալիս է ազդակ, ես հիմա նաև օրինակով կբերեմ, որ հասարակությունը հասկանա, եթե կարող եմ դիմակայել, ես ավելի քիչ ծախսերով կարող եմ խնդիրներին դիմակայել։ Օրինակ, տեսեք, մենք ինչ է նշանակում այս կապիտալ շինարարությունը։ Իրականում մենք արտաքին պարկից շեղվեց, երկու բառ ասեմ, որպեսզի ժողովուրդը որովհետև լավ հասկանա ինչ է սա նշանակում։ Տեսեք, եթե ես այսօրվա դրությամբ բարձրացնում եմ 100 կիլոգրամ, վաղը բարձրացնում եմ 200 կիլոգրամ, ու հետո պահի տակ ենթադրենք ստացվում է, որ 200 կիլոգրամը պահի տակ կնկնում է իմ պարանոցին, նշանակում է ինչ որ մարդիկ կողքից օգտում էին ինձ, դա իմ ուժը չէր իրականում, դա էր հենց մինչև 2008 թվական, այդ կողքող մարդիկ Ռուսաստանի տնտեսությունն էր, կամ այդ տնտեսությունները, որոնք շատ պատկերավոր բացատրեցիք, հիմա մենք կարողանալու ենք ինքներս բարձրացնել, եթե ոչ 200, գոնե 100 առանց վարկերի, առանց վարկային վարկերը պարտադիր պայմանը, ես ես նորից եմ ասում, ժողովուրդ ջան, պարտադիր պայմանը մենք պետք է ռեսուրս ունենանք, որպեսզի ներդրում կատարենք, որպեսզի տնտեսությունը սաճի։ Հասարակ բանը, որպեսզի տեսեք, դուք մի բան ասեմ, եթե դուք ուզում եք մի բան արտադրեք, ինչ է պետք ձեզ։
աշխատուժ գումարած կապիտալ։ Եթե կապիտալ չունի, երկիրը չի ստեղծում ու բնական ռեսուրսներ չունի, պետք է բնականաբար այդ փողը վերցի։ Դա նաև դուք վերցրեք նայեք, բոլոր զարգացող երկրները այսօրվա դրությամբ ունեն պարտքեր։ Դուք դա արդեն ասացիք, պարոն Մելքումյան, ձեր գնահատմամբ այ վերցրած միջոցները, որոնք մինչ օրս արդեն վերցվել են, դրանք փոքր միջոցներ չեն, եթե չեմ սխալվում 3.6 միլիարդ դոլարի արդեն արտաքին պարտք ունենք։ Հստակ ասեմ, մենք ունենք այսօրվա դրությամբ արտաքին պարտք 3 միլիարդի արտաքին պարտքը, ներքին պարտքը մոտավորապես մենք ունենք 570 միլիոն դոլարի եւ ունենք կենտրոնական բանկի պարտքը մոտ 617 միլիոն դոլարի։ Այսինքն ընդհանուր պարտքը դա հնայի մեջ մենք ընդհանուր ամբողջ պարտքը 42% է։ Արտաքին պարտքը կառավարության 30% է, դա 2011 թվականի վերջի դրությամբ։ Շատ բարի։ Շնորհակալություն, հիմա հարցս ես չձևակերպեցի, հարցը հետեւյալն էր. ձեր գնահատմամբ այդ ռեսուրսները, որոնք ներդրվել են Հայաստանի տնտեսության մեջ, դրանց արդյունավետությունն ու այդ միջոցների չափը համադրելի են, ինչպես է գնահատում արդյունավետությունը եւ համակարծիք եք, որ հեռանկարային ոլորտներում են դրանք ներդրվել։ Ուրեմն ասեմ, նախ եւ առաջ, որպեսզի մենք դրանց արդյունավետությունը գնահատենք, այն քաղաքականությունը, որ վարվում է, մենակ այդ միջոցների հաշվին չի վարվում։ Այսինքն ինքը գալիս է մի ամբողջական, ասենք վերցնել ասել ես ներգրաված վարկը ամբողջական գնացել է ինչ որ պրոյեկտի իրականացման մասին, ես այդպես չէի գնահատեի, բայց ես կուզենայի որոշ արդյունքներ ասեի, որ դուք տեսնեիք դա արդյունավետ է թե չէ, ինքներդ կեզրակացնեք։ Ուրեմն ես վերցնում եմ կառավարության 2007-12 թվականների 8-12 թվականների ծրագիրը եւ քիչ հետո կասեմ նոր ծրագրի մասին, առաջիկա 5 տարվա մասին եւ նայում ենք, ասենք 2008-12 թվականներին, ուրեմն այստեղ թվերը քիչ հետո կասեմ 5 գերակայություն է արձանագրվել, ուրեմն առաջի գերակայությունը կայուն զարգացում, հետո մենք անպայման ունեցել ենք կորպորատիվ մշակույթի ներդրում, ընդունենք տեղական ինքնակառավարման եւ տարածքային կառավարման ներդաշնակ զարգացում, երրորդ մենք ունեցել ենք տարածքային համաչափ զարգացում, չորրորդ մենք ունեցել ենք գիտության կրթության զարգացում եւ իհարկե սոցիալական խնդիրների լուծում։ Նոր ծրագրում կառավարությունը այդ 5 գերակայություններից կարծես թե չգիտես ինչի հրաժարվել է եւ բերել է 3 գերակայության վրա վերապրոյեկտել է եւ 3 գերակայություններն է մրցունակությունը որպես տնտեսական աճի հիմնական գործոն, երկրորդը ուրեմն մարդկային կապիտալի զարգացում եւ երրորդը ինստիտուցիոնալ, ուրեմն ինստիտուցիոնալ կառուցվածքների նկատմամբ վստահության աճ, այդպես ասենք հարկային, մաքսային եւ այլ կառույցների։ Մի կողմից կարելի է մասնագիտորեն ասել, որ ինքը վերցրել այդ 3 գերակայությունների մեջ տեղաբաշխել է այդ 5 գերակայությունները, բայց քանի որ ինքը պետք է ասեր թե ինչ արվել է ուղղությամբ այդ անցած 5 տարիներին։ Հիմա ես նորից ասում եմ, թե ժամանակի մեջ ասում եմ մի քանի թվեր, թե ինչ էր նախատեսել այդ գերակայությունները անելու համար։ Օրինակ 8-ից 10% իրական աճ համախառներքին արդյունքի, որը չի իրականացվել։ Հիմա նոր ծրագրում 5-ից 7% իրական աճ է։ Կամ ասենք ներդրումների տարեկան ծավալների առնվազն 10% աճ, տարածքային տնտեսական համամասնություն էական նվազեցում, ոչ գյուղատնտեսական զբաղվածության 10% աճ, պետական եկամուտների հավաքագրման մակարդակի աճ տարեկան համախառն ներքինացումի 0.4%-ային կետի չափով, աղքատության ամենակարևոր էական հաղթահարում, արդյունքում ապահովելով եւ ստանալով 11.2% ընդհանուր աղքատություն եւ 1.6% ծայրահեղ աղքատություն։ Այսօրվա դրությամբ մենք ունենք 35%-ի 36%-ի չափ աղքատություն եւ մենք ունենք 3%-ի չափ ծայրահեղ աղքատություն։ Այսինքն եթե այս թվերը եւ այս ցուցանիշները նայենք, կտեսնենք որ 2017 թվին արդեն, որ ասենք նախատեսված է, մենք գալու ենք 2007 թվի մակարդակի հաղթա։ Հիմա դուք ինքներդ դատեք, թե այդ ներգրաված միջոցները, իհարկե ես հերո եմ մտքից, որ այդ ներգրաված միջոցները արտակի պարտքի ձևավորման, sense կարելի է վերցնել եւ դնել մի կաթսայի մեջ, ասես սա գնաց նրան, որովհետեւ տնտեսագիտության մեջ մեր գործընկերը լավ գիտի, մի անգամ ես իրան ասեմ լակ հասկացությունը, որ ցիկլային բաներ կա, որ ինքը ներես դնում, հետո ինքը արդյունքը տալու է հետո։ Բայց այո, դա բնական է, օբյեկտիվ տնտեսական բաներ, տնտեսագիտական երևույթներ կան, որ մենք պետք է օբյեկտիվ գնահատենք։ Բայց ես նորից եմ կրկնում, քիչ առաջ ասեցի, կարելի է վերցնել մեթոդապես շատ գրագետ կեցվածքով, թղթի վրա շատ գեղեցիկ շարադրելով, իրավական դաշտը կանոնակարգելով, բերել, դնել եւ արդյունք չստացվի կամ շատ ցածր արդյունք ստացվի։ Արդյունքը սա է, այն ինչ որ ես ասեցի։ Հրաժարում տարբեր վերցված հետ նահանջ տարբեր ցուցանիշներից, այն ինչ որ մենք նախորդ ծրագրում։ Եվ իհարկե ինքը շատ բանով է արված, որպեսզի այսօրվա ռեալությունները հաշվի առածա, բայց այդ այսպեսի մի բան էլ կա, չէ՞, ասենք որ գնում են գործի են ընդունում նաև միջազգային կազմակերպությունների փորձված էքսպերիենսը, չէ՞, ասենք փորձը, ինչ ա արվել։ Հո մոնոպոլիա չկա, ուրեմն ստեղից ես գալիս եմ լավագույն բան կառավարման արդյունավետության խնդրին։
մեր հարգարժան փոխնախարարը իր տեղում կարող է շատ գրագետ աշխատել, շատ գրագետ մտքեր տալ, ինքը գեներացնել, բայց համակարգը մյուս մեր գործընկերներն իր հերթին, բայց համակարգը համընդհանուր արդյունք կարող է արդյունավետությունը շատ ցածր լինել, ելնելով բազմաբնույթ պրոբլեմատիկայից, որ արդեն ստեղծվել է, հա։ Այ այսպիսի խնդիրներ կա, որ ես կարող եմ ասել, եւ բայց ես գտնում եմ, ես համաձայն եմ, որ Հայաստանը պետք է լինի արդյունաբերական ուղղվածության երկիր, Հայաստանը այնպիսի երկիր է իր ենթակառուցվածքներով, աշխարհաքաղաքական իրավիճակով, որ մենք պետք է իհարկե գիտատար կամ ինչ է նշանակում, համախառն ներքին արդյունքի 0.26%-ի չափով գիտության ֆինանսավորում, որը ընդհանրապես ապահովում է Ուրեմն Գիտությունների ազգային ակադեմիայի 6000 գիտության աշխատողներին ամիսը 45-ից 50000 դրամ աշխատավարձ եւ պահպանման էլեկտրոէներգիա եւ այլն։ Չենք կարող աճի, եւ ճիշտ է նշած, որ տնտեսական աճը բավարար չի, պետք է տնտեսական զարգացում ապահովել։ Ոնց ապահովել, ով անի, ինչ փորձով անի, սա լուրջ խնդիրներ են։ Ինչ միջոցների հաշվին։ Ու դա ես հիմա այդ վերջի հարցին կպատասխանեմ, ուղղակի ինձ թվում է ժողովրդին կհետաքրքրի, թե այդ միջոցների արդյունավետությունը ինչպես են գնահատում։ Նախ տեսեք, միջոցների ծախսված միջոցների արդյունավետությունը դա տնտեսական ցուցանիշների մեջ է արծարծվում։ Եթե կա տնտեսական աճ, դա բնականաբար նշանակում է, որ այդ միջոցները իրենց արդյունքը տվել են։ Այո, հակառակ դեպքում այս գլոբալ գիտեք թողու բոհում, որ ամբողջ Եվրոպայում օրորի վրա գործազրկություն է, մի անգամ իսկ քննադատին ասեն ինչի համար եք բերում օրինակ Հունաստանի, լավ Հունաստանին չբերեմ մնացած երկրների բերեմ ենթադրենք Պորտուգալիա, Իսպանիա, Իտալիա, բոլորի մոտ գործազրկության աճ է նկատվում։ Եթե մեր տարածաշրջան գանք ավելի մոտ մեծ երկրներ։ Կասեմ հիմա քիչ։ Հիմա տեսեք, դա մեկ մաս, կոնկրետ պրոյեկտների մասով ցանկացած դոնոր երկիր ունի հստակ տեղեկատվական բազա։ Այօնակ մտնեք եթե World Bank AM սայթը կայքը ու այնտեղ տեսնեք ցանկացած պրոյեկտ, ենթադրենք կենսական նշանակության ճանապարհները, հա։ Դուք այնտեղ կտեսնեք մանրակրկիտ նկարագրված արդյունքային ցուցանիշներով, քանի աշխատատեղ է ստեղծվել, ինչ կիլոմետրով աշխատանքի կտա եւ այլն։ Հայաստանում էլ այդ ամեն ինչը թափանցիկ արվել։ Կա, իհարկե տեղեկատվությունը կա, դրված է, դա պետք է ուղղակի օգտագործել եւ ամենակարևորը հիշենք, դա ես չեմ ասում, համաշխարհային բանկի համար մենք տարածաշրջանում համարվում ենք best performer country, այսինքն լավագույն կատարողական ցուցանիշներ ունեցող երկիր։ Հակառակ դեպքում դուք ճիշտ հասկացեք, ու ինձ թվում է մենք անընդհատ քննադատվում ենք պարկ վերցնելը, բայց ոչ բոլորին են պարկ տալի։ Պարկ տալիս են այն ընկերության ու այն կառավարությունը, որը կարողանում է շատ խելամիտ կառավարել։ Դա ընդունված է։ Եթե խոսում ենք 2009 թվականին ինչի հեշտ էր պարտք վերցնելը։ Դուք մնացածներն են նման պայմաններում մնացած կառավարությունները, ընդհանուր նույնը չեմ ուզում ուղղակի մի քիչ քննադատաբար կհնչի, ճիշտ չի լինի էթիկապես, բայց դուք նույն պայմաններով պահպանելով գրանտ էլեմենտը 30%-ով ամբողջովին մենք ունենալով արտոնյալ պայմաններով վարկ վերցնեին հնարավոր է դա բավականին մեծ ջանք է ինչ ու ամենակարևոր վերջի հանգիստին մենք կառավարության ծրագրից ենք խոսում նախկինը ճիշտ պետք է ընկալենք Հայաստանի Հանրապետությունը գտնվում է երկրի վրա եւ ոչ թե լուսնի վրա եւ այն ցուցանիշները որոնք արձածված էին նախորդ կառավարության ծրագրում դա ասոցացվում էր նաեւ մեր գործընկեր երկրների եւ ամբողջ աշխարհի տնտեսական զարգացման ցուցանիշների հիմք վերցնելով Միացյալ Նահանգներում օրինակ որ վերցնենք 2008 թվականին ինչ կանխատեսում կար ԱՄՆ-ն վերցրեք համասում ամբողջ աշխարհի լավագույն կանխատեսողը նա կանխատեսում էր Հայաստանի Հանրապետության համար 8% տնտեսական աճ 2009 թվականի համար։ Հիմա տեսեք, երբ որ ճգնաժամը եղավ, ես հիշում եմ սեպտեմբեր ամսին ԱՄՀ-ի փոխնախագահան ելույթ ունեցավ, ասել գիտեք Ժողովուրդ ջան, սա ընդամենը 2 ամսվա խնդիր է եւ մենք մեզ պորտֆելը ներդրանելով կարող ենք խնդիրը լուծել, բայց իրականում այլ էր։ Այսինքն ցուցանիշները որ որոշակի խնդիրներ են ունեցել, դա միայն ես չեմ ուզում այսպես արդանան, բայց օբյեկտիվ պետք է դատենք իրականությունը։ Լավ, դուք քիչ առաջ հիշատակեցիք համաշխարհային բանկին, վերջերս համաշխարհային բանկը նվազեցրեց 2012 թվականին տնտեսական աճի վերաբերյալ իր կանխատեսումը Հայաստանի մասով 0.2 կետով նվազեցնելով։ Ընդ որում ամբողջ տարածաշրջանում միայն Հայաստանի դեպքում նվազեցրեց։ Եթե այսքան ամեն ինչ լավ է մեր երկրում, եթե մեզ մոտ ինչու միայն Հայաստանին Գիտեք, այդ հարցը ինձ շատ են տվել։ Ես ներողություն չեմ ասում ամեն ինչ լավ, հակառակ դեպքում գիտեք կառավարությունը անելիք չեր ունենա։ Օրինակ իմ գործընկերը ճիշտ է նշում։ Համակարգային խնդիրներ կան եւ դա մենք ինքներս ասում ենք եւ դրված է մեր կառավարության նոր ծրագրում։ Գիտեք, ես նոր ծրագիր տեսեք, համաշխարհային բանկի այդ ռիփորտը, որը որ հաշվետվությունը, որը որ դուրս է եկել մայիս ամսին, դրանք պատրաստում են 2011 թվականի վերջերին են պատրաստել այդ։ Ու այն ժամանակ եթե ուշադրությամբ դարձնենք մենք ինքներս էլ
մեր տնտեսական աճի ցուցանիշը, ինչ որ ծրագրավորում ենք, դրել ենք 4.2%, քիչ ավելի ցածր, քան մենք փաստացի ունեցանք 2011 թվականին։ Իրենք հունվարին չգիտեին, մայիսին դա հասկացան։ Մայիսին դա հրապարակվել է, կանխատեսումները կատարվել են դեկտեմբեր ամիսին։ Դա համար լագի մասին խոսեց իմ գործընկերը, դա նաև կա կանխատեսումներ են։ Օրինակի համար ԱՄՀ-ի World Economic Outlook-ը, որ ամբողջ աշխարհում կանխատեսման դաշտն է տալի, բոլոր երկրների տնտեսական ցուցանիշները, ասենք հրապարակվում է ապրիլին եւ հոկտեմբերին, աշխատանքները կատարվում են 6 ամիս առաջ, որովհետեւ այդ աշխատանքների հրապարակումը դա ժամանակ է պետք։ Հիմա ես վստահ եմ, դուք կտեսնեք, մենք կունենանք առաքելություն ԱՄՀ-ից, մենք ունենանք առաքելություն նաև համաշխարհային բանկից, խնդրում եմ հետևեք։ Դուք կտեսնեք, ու նաև իմ գործընկերը խոսեց արդյունաբերական քաղաքականության մասին, մենք գործիքակազմեր ենք նաև կիրառում, որովհետև մեր, այսպես ասած, այլ հավասար պայմաններում պերմանենտ աճը գնահատվում է 4%։ Հիմա եթե հարց տաք, արդյոք հնարավոր է ունենալ, ասենք 5-ից 7% աճ, ասեմ, այո, հնարավոր է, բայց աշխատանք պետք է տարվի, գործիքակազմության ծրագրով դուք նստացել եք արդյոք։ Ես մի փոքրիկ լրացում անեմ, համեցեք եւ վերջին հարցին արդեն այսօր Ես տեսել եմ համամիտ, որ պետք է ոտքերով կանգնել գետնի վրա եւ ուրեմն Մարսի կամ տարբեր մոլորակների բաներով չդիտարկել ուղեծրով, դա բնական է, բայց մի այսպիսի բան կա, ես խոսեցի փորձի մասին։ Երբ որ մեր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը եւ հասարակությունը դա փորձադաշտ չէ, որպեսզի մենք փորձենք դասագրքային ճշմարտություններով, մեթոդաբանությամբ, միջազգային կազմակերպությունների գնահատական տարբեր ռիպորտներով, վարկանիշային բաներով, sense գան ու քանի գնա էլի վատանա վիճակը։ Իսկ ինչպես պետք է անել։ Հիմա, չէ, ասենք ասածս որն է, ընդհանրապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել, եթե ինչ որ բաներ չի ստացվում, անկեղծ դրա մասին ասել, որևէ մեկը ես չեմ կասկածում որևէ մեկի հայրենասիրության վրա, ոչ իմ գործընկերոջ, ոչ մյուս գործընկերների, բոլորն էլ միասին այս միջավայրում աճած մարդիկ են եւ նրանք ունեն որոշակի, բայց պետք է ունենալ եւ պրոֆեսիոնալ բարեխղճություն եւ պետք է եւ ասել, գիտեք ինչ, Ստին մի բան կա, ովքեր որ ինչ որ մի գործի մեջ մտած, ինչ որ աշխատում են անընդհատ այդ բաների մեջ, ինձ թվում է թե իրանք ամենապրոֆեսիոնալն են։ Դա շատ բնական երևույթ է։ Ասենք ոնց որ ասենք պատգամ օրենսդրական դաշտում եւ այլ, չէ։ Իրանք եւ ինչ որ բան է առաջացած, բայց այդպես չէ։ Պետք է կարողանալ կոնսենսուսային միջավայր ստեղծել։ Այդ թող հասարակությունը դատի, ասենք թող թոշակառուն դատի, թող ինքը նույն տնտեսվարողը դատի։ Եկեք այսօր տեսնենք թե փոքր միջին բիզնեսի բնագավառում Ուրեմն քանի փոքր ձեռնարկություն է փակվել վերջի 1-2-3 տարում, նրանց եկամուտները աճում են թե իջնում են, անզեն աչքով կարող է տեսնել քաղաքում թե ինչքան տարածքներ են գրատրվում է վարձով, դատարկվում են, չէ՞։ Ասենք բաներ կա, բայց ես էլ եմ կրկնում, քայլերը ինքը գրագետ լինելով հանդերձ, պետք է այս Հայաստանի արդեն ստեղծված պայմաններին հատուկ հոգի ու ջանք դրվի դրա մեջ։ Չի կարելի գեղեցիկ սանրվածներով, փողկապներով կամ բաներով գնալ առաջ ու ասել, գիտեք ինչ ստացվեց, շատ ներողություն, այս կառավարությունը չի ստացվում։ Պետք է ասենք ռեալ, ճիշտ նշեց, գետնի վրա կանգնած, այդ մեր գետնի վրա, հայկական, մեր իրականության առանձնահատկությունները հաշվի առնելով, որը հեշտ գործ չի, որևէ մեկը չի ասում դա, որևէ մեկը կա փայտիկով, բայց պետք է այնուամենայնիվ միայն հասարակական համախմբման, հասարակությունը պետք է հավատա, որ այս կառավարությունը, այս պրոֆեսիոնալների թիմը կամ այս չգիտեմ ավելի քիչ պրոֆեսիոնալների ինքը արդյունք ստեղծելու է։ Ես ուղղակի կարճ ռեպլիկ կարծում եմ, գիտեք, կառավարությունը իրականում ունի բավարար քաջություն, որ մենք ինքներս մեզ քննադատաբար վերաբերվենք ու բազմաթիվ խնդիրներ եղել նույն նայեք եթե մեր ծրագրում մենք ի բացահայտ ասում ենք օրինակ ինչի համար են կառավարությունում ծրագրում դրել ընդհանուր կոռուպցիայի դեմ խնդիրներ որովհետև մենք տեսնում ենք մենք ինքներս ենք ասում դե կա խնդիր Ինչի համար ենք մենք խոսում ունենք ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման, որովհետև մենք տեսնում ենք, որ ասենք կան նաև այդ ընդհանուր ինստիտուտների սերտաճում ինչ որ բիզնեսների հետ։ Հասկանում եք, այդ ամեն ինչը մենք ինքներս ասում ենք ու մենք ենք դա ասում։ Այ ամենակարևորը բացի ասելուց ցույց տան ճանապարհները եւ բանալիները։ Ինչպես պետք է դա կատարվել։ Կառավարության ծրագրի մասին ենք խոսում նոր կառավարության։ Ես ուղղակի եթե ժամանակը 2 րոպեով կարող եմ դա ասել գաղափարախոսությունը ինչ ենք դրել։ Ինչի այդ գերակայությունները ու ոնց են կա։ Մենք կառավարության ծրագրին Կին կանրադառնանք մեր հաղորդումներից մեկի ընթացքում։ Ասենք մենք պայմանավորվում ենք, որ մենք երկուսով գալու ենք ամիսը։ Մեծ սիրով ես ամիսը մեկ անգամ կգամ եւս մեկ հրավեր կլինի։ Ինստիտուտը զարգացնենք։ Իհարկե համաձայն եմ, ես Չլինելով տնտեսագետ, այնուամենայնիվ չեմ կարողանում լսելով բոլոր բացատրությունները հասկանալ ոնց է ստացվում, որ մենք ունենք տնտեսական աճ եւ միևնույն ժամանակ ունենք աղքատության աճ։ Այ երբ որ այդ հարցի պատասխանը ինձ կտրվի, չգիտեմ, տերմիններով կամ հանրամատչելի կերպով, այդ դեպքում ինձ թվում է շատ հարցեր իրենց տեղը կընկնեն։ Ես հիմա պատասխանեմ ու իմ գործընկերը կասի։ Ուրեմն տեսեք նորից մի փոքր խորքից գանք։ Նախ աղքատության մի հատ ցուցանիշ, որ մարդիկ կարողանան ճիշտ հասկանալ։ Երբ որ մենք վերցնում ենք
2008 թվականի 23.3% աղքատությունը համեմատում ենք 35.9% աղքատության հետ, դա ճիշտ չէ։ Դուք արդեն ասել եք, որ հաշվարկելու մոդելը փոխվել է։ Այո, մեթոդոլոգիայի փոփոխություն, այսինքն համադրելի պետք է նայենք, հա, եւ դա 23.3-ի ճիշտ ցուցանիշը համադրել են 28.6-ն է։ Այսինքն 5%-ի աճ է։ 5%-ային կան, բայց դա իրականում աճ է, այո, աճ է, այդտեղ է, բան ու դրա համար ու ամենակարևորը ես մի բան եմ ուզում շեշտեմ, դուք տեսեք, ճիշտը պետք է գնահատենք, որ նաեւ կա վերլուծություն դրանում կատարած, որ կառավարության ջանքերը եթե չլինեն, նույն 35.9 կդառնար 52%։ Հիմա որտեղից ծնվեց այդ աղքատության ցուցանիշը։ Մենք էլ նորից պետք է գանք մի ճգնաժամային ժամանակահատվածը։ Մեր տնային տնտեսությունների եկամուտներում մեծ էր տրանսֆերտների դերը։ Կենտրոնական բանկը 2006 թվականին կատարել է համատարած վերլուծություն, ուսումնասիրություն եւ ունի ցուցանիշներ դրված է դա եւ վեբկայքում, որ մեր տնային տնտեսությունների մանավանդ գյուղական տարածաշրջանների մեծ մասը, եթե չստանային տրանսֆերտներ, մոտավորապես 8-ից 9%-ային կետով նրանք կհայտնվեին, այսինքն այդ ժողովրդի մասը կգտնվեր աղքատության գծի վերև։ Այսինքն երբ որ աղքատություն, այսինքն տրանսֆերտները կրճատվեցին 2009 թվականին, ակնհայտ էր, որ դա պետք է բեր աղքատության աճի, որովհետև իրենց մոտ եկամտի այն մասը, որը իրենց օգնում էր, որպեսզի դուրս գան աղքատության գծից, դա չեղավ 2009 թվականին, դա է հենց հիմնական պատճառը։ Հիմա ձեր գործադրած ջանքերով հնարավոր լինելու է առաջիկայում։ Մենք ինչ ենք ցանկանում անել, տեսեք, մենք մեր հիմնական փիլիսոփայությունը նրանում է կանը, որ այդ եկամուտները փորձենք ստեղծենք մեր ներքին տնտեսությունում ու մեր արտադրողականության հաշվին։ Ինձ պետք չի այն օրինակի համար, որ ես ասենք 200 կիլոգրամ բարձրացնեմ, բայց դա իմ սեփականը չլինի։ Բայց եթե դուք դա վարկերի միջոցով եք անում, միևնույն է ձեր սեփականը չի։ Այ վարկը գիտեք ինչ է։ Վարկը դա այն լավ սնունդն է, որ անձին ես սնում եմ, որպես ինքը երբ որ գնում է ենթայինք զալեր, անպայման իր ասենք մկանները շատ ավել վճարի այդ սնունդի համար եւ շատ հան։ Այդ վճարը հենց այդ բարձացումն է։ Շատ բարի։ Շատ լավ, ես մեծ դիտողներից ես ներողություն եմ խնդրում, վերջին խոսքի հնարավորություն կտամ, ամփոփիչ։ Մեծ դիտողներից հարցնում է Անդրանիկը ձեզ, ասացեք խնդրեմ, ճիշտ է մամուլում շրջանառվող այն տեղեկությունը, որ Հայաստանի կառավարությունը ցանկանում է Ռուսաստանից եւս 1 կամ 2 միլիարդ դոլարի վարկ վերցնել։ Խնդրում եմ հնարավորինս միանշանակ Միանշանակ պատասխան։ Ուրեմն գումարները պետք է դատենք ժամանակի մեջ։ Եթե դա խոսքը գնում է 10 տարվա ընթացքում, ասում եմ, այո, միանշանակ է, բայց Ռուսաստանից թե որտեղից դա կարևոր չէ։ Կարևորը ինձ համար պարտքի պայմաններն է։ Ես որ ասում եմ, ասենք, այդ արտոնալության նշանակում, եթե դատենք 10 տարվա մեջ, այսինքն 10 տարով ենք վարկը վերցնում, թե 10 տարվա մեջ ընթացքում պետք է կլանեմ այդ գումարը։ Եթե ես խոսեմ ենթենք 1 տարվա ընթացքում, ասում 1 տարվա ընթացքում չէ, դա ճիշտ չէ։ 1 տարվա մեջ ընթացքում մի անգամ 2 միլիարդ ոչ, որովհետև մենք ունենք կայուն ոչ մեկ, որովհետև դրա համար մենք ունենք ծրագրեր, գիտեք, բացի այդ հայտարարությունից պետք է հետևել կառավարության ծրագրերին։ Գոյություն ունի միջնաժամկետ ծախսերի ծրագիր։ Պարտ գեներացնող գործոնը դա պակասուրդն է։ Մենք ունենք ծրագրված պակասուրդ 2.4-ից մինչև 2% միջնաժամկետում, հա։ Հիմա դուք պատկերացրեք, ասենք, այդ նույնիսկ 3-4 տարիները որ կուտակում եմ էլի իրար, էլի 2 միլիարդը չի գա։ Պարզ է, շատ շնորհակալություն եւ խնդրում եմ ձեզ ամփոփիչ մեկ նախադասությամբ մեր ժամանակը սպառվել է արդեն։ Ուրեմն ճիշտ նշվեց, որ կառավարությունը աշխատում է ծրագրով եւ միջնաժամկետ ծախսերով։ Խնդիր համար 1, այն ծրագրերը, ցուցանիշները, որոնք ակնկալում է կառավարությունը հասնել 3 տարում, 5 տարում, նույնիսկ այդ ցուցանիշներին հասնելով, դրանք այդպեսի շատ պոզիտիվ էֆեկտ չեն տալու, էական բան չի լինելու, բայց դա իրենց ծրագիրն է, դրա համար մենք չենք ասում դա լավն է, ասենք դա այս կառավարության ծրագիրն է, որ ինքը ցկտում է իրականացնել։ Երկրորդ, ասեցիք տնտեսական աճի մասին։ Մի ժամանակ sense բան կա, որ տնտեսական աճի որակը ինչպիսին է։ Մենք ասում ենք, որ քիչ առաջ շինարարությունը երկնիշ տնտեսական աճն է։ Այսօրվա տնտեսական աճի որակն էլ չի ասի, որովհետև մենք պետք է դատենք ստեղծվող նոր աշխատատեղերով եւ իհարկե արտահանման ծավալների աճ։ Եթե մի երկիր, որը որ 2.5-3 անգամ, իհարկե սա օբյեկտիվ է, միայն այս կառավարության ժամանակ չի, 4.3 միլիարդի չափ, մենք 4.1-ի չափ, ուրեմն ներկրում 1.3-ի չափ արտահանում։ Այսինքն այն թեկուզ նույնիսկ ընդունենք քիչ տրանսֆերները, որ գալիս են ստեղ եւ իրան գնում են Հայաստանից, այդ վալյուտան դուրս է գնում։ Դրա տեղը պետք է լրացվի, չէ՞։ Դրա լրացնելու տարբեր ճանապարհներ կա։ Մեկը այդ վարկերը, մյուսը արդեն նույն տրանսֆերները եւ մյուսը, ասենք, մեր արտահանումը ամենակարևորը։ Ես չեմ տեսնում, որ մոտ ապագայում մենք արտահանելի հատվածի կամ արտահանման հատվածի լուրջ փոփոխություն ենք դրական առումով սպասելու։ Մեկ կարճ ռեպլիկ հենց դրա մեջ շատ լավ նշեցիք, ցուցանիշ եմ ասում։
Մենք 2008 թվականին ունեցել ենք արտահանում ՀՆԱ-ի մեջ ապրանքների եւ ծառայությունների արտահանում 15.3%։ Այսօր ունենք արդեն 25%, 10%-ային կետով աճ ունենք։ Բայց զրոյական կետից։ Չէ, ներողություն։ Զրոյական կետից կարելի է ճահճային կամ գերեզմանային կետից էլ աճ ունենալ։ Կարևորը, դե ամեն ինչը կարող ենք քննադատել, բայց դինամիկան է շատ կարևոր։ Հասկանում եք, եթե այսօր երեխան պատկերացրեք, կարդում է ու կարողանում է գրել ընդամենը 2 քառատող, վաղը կարողանում է գնել 10 քառատող, դա նշանակում է դինամիկա է։ Ես վստահ եմ, որ այդ երեխան 10 տարի հետո շատ հեշտությամբ ընդունվելու է ինստիտուտ։ Ես դրա համար եմ ջանում, բայց չպետք է սպասենք նայենք ապագային, սպասենք տեսնենք։ Չպետք է մենք փորձենք երեխային, այսօր անընդհանուր 3-5 տարեկան երեխային, ասենք դուք պետք է պարտադիր 10-րդ դասարանի կուրսի նման արտադրողականություն։ Հնարավոր չի, էլի դա։ Լավ, ընդունենք Պամել Քունյանի խորհուրդը, սպասենք ապագային։ Շնորհակալություն այսօրվա սպասենք մոտ ապագային, ոչ թե հեռավոր ապագային։ Շնորհակալություն այսօրվա լուծի համար։ Ես հիշեցնեմ, որ Դեմարդեմի տաղավարում այսօր հյուրընկալել էինք Միքայել Մելքումյանին եւ Վարդան Արամյանից։ Տեսություն։